պարոն Ալեքսանյան։ Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո փոխխոսնակ, հարգելի գործընկերներ։ Նախագիծը իրենից ենթադրում է պատժաչափերի խստացում ընտրակաշառք տալու, ընտրակաշառք ստանալու, ընտրակաշառք տալ ստանալու համար, միջնորդելու համար պատասխանատվության ենթարկվող քաղաքացիների համար։ Խստացվում են պատժաչափերը, ինչպես նաև օրենքի համահեղինակ տիկին Թագուհի Ղազարյանը առաջարկ էր ներկայացրել, որը ընդունվել է իմ կողմից, և առաջարկը իրենից ենթադրում է, որ նման հոդվածներով դատվածություն ունեցող քաղաքացիները հետագայում արդեն չեն կարողանա աշխատել համայնքային և պետական պաշտոններում, այնպես որ ու դա նաև վերաբերելի կլինի հենց այս պահին, հենց այս պահին դատվող, դատարաններում գտնվող, հենց գուցեև այսօր կոռուպցիոն դատարանում, օրինակ, ընտրակաշառքի գործերով անցնող քաղաքացիների նկատմամբ։ Հետևաբար, ոչ այդքան սիրելի և ոչ այդքան հարգելի ընտրակաշառատուներ, ձեզ օգտագործեցին մեկանգամյա ակցիայի շրջանակներում և կործանեցին ձեր ողջ կյանքը, ինչը այդպես էլ պիտի լիներ ենթադրաբար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն զեկույցի համար։ Առաջ